70 մրցանակակիր նախորդ տարվա 60-ի փոխարեն։ Լոռումարզն արդեն երկրորդ տարին հանրապետական առարկայական օլիմպիադաներում աշակերտների մրցանակների ընդհանուր հաշվարկով երկրորդն է, զիջում է միայն Երևանին։ 156 սովորողից այս տարի մենք ունեցել ենք վերջին 11-ում աննախադեպ ցուցանիշ, մոտ 47%-ը դարձել են մրցանակակիր։ Առաջին կարգի դիպլոմ է ստացել 10 աշակերտ, նախորդ տարի նրանց թիվը 4-ն էր, երկրորդ կարգի դիպլոմ 14 նախորդ տարվա 9-ի փոխարեն, և երրորդ կարգի դիպլոմի է արժանացել 19 աշակերտ, նախորդ տարի 25-ն էր, գովասանագրի է արժանացել օլիմպիադայի 27 մասնակից։ Պայմանավորված է թիմային աշխատանքով, որում ներառված են եղել բոլոր դպրոցների կոլեկտիվները, ներառված է եղել Լոռումարզ մարզպետանի աշխատակազմը, իհարկե կազմկոմիտեն, որում ներառված են եղել կրթության, մշակույթի, սպորտի վարչության աշխատակիցներ և տնօրեններ, և իհարկե մեր ուսուցիչներն ու գլխավոր մեղավորները, մեր աշակերտները։ Վանաձորի նախնական զինվորական պատրաստության թիմն արդեն 10 տարի շարունակ բարձր արդյունքներ է ցուցաբերում դպրոցական առարկայական օլիմպիադայում։ Վանաձորի համար 11, 13 և 18 դպրոցների աշակերտներից կազմված թիմն այս տարի պատվավոր առաջին հորիզոնականն է զբաղեցրել թիմային հաշվարկում։ 7 ձևերից մենք հասանք աննախադեպ հաջողության, 4-ում գրավեցինք առաջին տեղը։ Վերջին 10 տարիների ընթացքում բոլոր առարկայական օլիմպիադաներում նախնական զինվորական պատրաստության եղել ենք մրցանակակիր։ Հաջողություններ ենք ունեցել նաև զորակոչային և նախազորակոչային տարիքի երիտասարդների հանրապետական առաջնությունում։ Նույնպես գրավել ենք առաջին տեղը։ Ռեժիմ առաջնդրանքի մեջ եմ առաջինը եղել, որտեղ եւ չնայած տղաները պտտաթողից էին անում մենք նստարանից, բայց աղջիկների մեջ առավելագույնը ես եմ եղել։ Սպիտակից Ստյոպան առաջին անգամ է մասնակցել հայոց պատմություն և հայ գրականություն առարկաների դպրոցական առարկայական օլիմպիադային, մարզը պատվով է ներկայացրել ու զբաղեցրել առաջին տեղը։ Այս առարկաները շատ կարևոր են մեր երկրում, քանի որ հիմա մեր առջև ծառացել է հայկական մշակույթը պահպանելու խնդիր, որը մենք կարող ենք միայն լուծել հայ գրականություն և հայոց պատմություն սովորելով։ Օլիմպիադայի մասնակիցները ստանում են շնորհակալագրեր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի և Լոռումարզ պետի կողմից։ Աշակերտներն արդեն պատրաստվում են հաջորդ տարվա օլիմպիադաներին ձգտելու են արժանանալ լավագույնի կոչմանը։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։